Ներսես շնորհալու մահվան 850-րդ տարելիցի արարողությունների շրջանակում Մայրաթոռի Լուսարարապետության և Վաչե և Թամար Մանուկյան Մատենադարանի տնօրինության նախաձեռնությամբ բանախոսություններով հանդես եկան Պետական Կառավարման Ակադեմիայի պրոֆեսոր, քաղաքական գիտությունների դոկտոր Մարիամ Մարկարյանը և նվագավար, երգչախմբավար և երաժշտագետ Փրակի Կարոլյան համալսարանի երաժշտական համույթների ղեկավար Հայկ Սարգսակյան Ութուճյանը։ Մեր սրբերը ընդհանուր խորագրով միջոցառման ընթացքում բանախոսներն անդրադարձան հայ եկեղեցու մեծագույն սրբերի Նարեկացու և Ներսես շնորհալու ժառանգության, բացառիկ դերին և նրանց թողած ազդեցությանը միջնադարից մինչ մեր օրերը։ 21-րդ դար թևակուխած մարդկությունը ականատես է բազում փոփոխությունների և մարտահրավերների։ Պրոֆեսոր Մարիամ Մարկարյանն իր Սուրբ Գրիգոր Նարեկացին և մեր ժամանակը հետազոտական աշխատանքում փորձել էր բանաձևել ազգային շահերի գլոբալացման և ինքնորոշման մասին եղած պատկերացումները։ Յուրաքանչյուր պատմական ժամանակ հայոց տանկերտման իր արժեքաբանական տեսքն ունի, ասում է բանախոսը։ Նա ելակետային է համարում 10-րդ դարը և առաջարկում է հետադարձ հայացք նետելով հայ ինքնության հիմնախնդիրներին նորովի դիտարկել Գրիգոր Նարեկացու մատյանը։ Ինչ շատ հետաքրքրեց, թե մեր քաղաքակրթական չափման մեջ ես այն կարծիքին եմ, որ հայկական քաղաքակրթությունը բավականին մրցունակ, կենսունակ վիճակում է։ Ինձ հետաքրքրեց, թե որ ժամանակն է այդքան կարևորվել, որ կարողանա հաղթահարել անորոշությունները, որ մտածողն է այդպես մտածել, որ մենք կարողանանք մնալ մեր տեսակի մեջ հայ, և ինտեգրվել գլոբալ քաղաքական դաշտ կամ գլոբալ քաղաքական կառավարում կամ ընդհանրապես գլոբալ տարածություն։ Այդ իմաստով ակնհայտ էր Սուրբ Գրիգոր Նարեկացու մատյան ողբերգության և նրա ընդհանրապես նրա աշխատանքների վիճակը։ Պրոֆեսոր Մարկարյանը կարծում է, որ մեր ժամանակներում ձևավորվող նոր աշխարակարգի անորոշություններն ու խառնաշփոթը հաղթահարելու համար պետք է նոր լույսի ներքո քննել Նարեկացու ժառանգությունը։ Սա միջոց է բանաձևելու մեր ինքնությունը, միաժամանակ հաղթահարելու ինքնության ճգնաժամը 21-րդ դարում։ Երկրորդ բանախոսության հեղինակ Հայկ Սարգսակյան Ութուճյանն իր Սուրբ Ներսես շնորհալու ժառանգության նարնջվող երաժշտական հարցեր ուսումնասիրության մեջ քննության էր առել մեծագործ սրբի մեզ հասած երաժշտական պատկառելի ժառանգությունը և համեմատական վերլուծության միջոցով անդրադարձել էր նրան վերագրված որոշ ստեղծագործությունների։ Այսինքն բարդինգ չանալ ստուգել, թե որ շարականները, դաղերը և այլ ժամակրոց երկերը վերակրելի են իսկապես սրբույն կրիչին, որ գդորներու բարակային գրնանք այդ մասին վստահ լինել, որ գդորներու բարակային չենք գրնար վստահ լալ, սակայն ոչալ գրնանք կամ գուզենք նույնիսկ հերքել, և ինչպիսի մեթոդապանությունը գրնանք իկործ տնել այս նպատակին համար։ Ըստ բանախոսի, միայն հանգամանալից քննությունից հետո կարելի կլինի վերջնականապես հերքել կամ հաստատել, որ տվյալ ստեղծագործությունները պատկանում են շնորհալու գրչին։ Նա նաև առաջնահերթ է համարում խազագրված աղբյուրների և մեզ հասած հսկայական երաժշտական ժառանգության համեմատական ուսումնասիրությունը։ Կդժվարանանք այդ բաները հստակացնել, որովհետև խազեր գարտալու ի վիճակի չենք, սակայն անուղագի ճամպաներով և ներքին և արդակին համեմատության շնորհիվ գրնանք որոշ օգտակար եզրակացությանց հանգիլ, իսկ մեզի հասած եղանակներուն մեջ շատ մկանցեր կան, որոնք դագավին անձանոտ են և զանազան թիվաններու մեջ փոշոտ տղտոց մեջ կգտնվին, զորս վերագենտանացնել, ճիշտ հասկնալ և գադարել, և դարձյալ եկեղեցու սրբազան գամարներուն դակ երկել և վերագենտանացնելը բարդականություն է, սակայն նաև մեծակույն հաջույքն է, որ մեզի գինա գադարել։ Մեր սրբերը խորագրով բանախոսության մասնակիցներին և հեղինակներին ուղղված իր խոսքում Նաթան արքեպիսկոպոս Հովակիմյանը կարևորեց նման ուսումնասիրություններն ու քննարկումները։ Դրանք ուսուցանող լինելուց զատ հնարավորություն են հանրահայտ իրողությունները և գործիչներին քննել ժամանակակից լույսի ներքո, ինչը նոր բացահայտումների հնարավորություն է ստեղծում։ Լիանա Չիչակյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական Կյանք։